Սա իր տեսակի մեջ եզակի հավաքական ցուցահանդես է նվիրված Կոմիտասի ծննդավայր Կուտինայի հայկական հաղճապակու արվեստին։ Ցուցադրության նմուշները փոխառնված են երկու պետական թանգարաններից՝ Սարդարապատի Հերոսամարտի համալիրից և Մայրաթոր Սուրբ Էջմիածնի թանգարանից, ինչպես նաև Կարագաշյան և Մինասյան ընտանիքների մասնավոր հավաքածուներից, ընդհանուր առմամբ 50 նմուշ։ Կարծում եմ, որ հաջորդ անդրադարձը պետք է լինի հետևյալ, այսպես ասած, համատեքստում, որ ոչ թե մենք կիրառեցինք մի բան, որ արդեն Եվրոպայում անում են և ընդամենը մեր հայ վարպետները զբաղվեցին և տեղայնացրեցին, ազգայնացրեցին այն իմաստով, որ ավելի հայկական այսպես ուղղվածություն տվեցին, այլ որ մենք ինքներս որպես ժողովուրդ այս արվեստի ակունքներում ենք կանգնած, նաև թելադրող ենք եղել աճալ, և կարծում եմ, որ այդ զուգահեռները, որը հենց Դվինի և Օթայայի միջև կարելի է այսօր անցկացնել, երևի թե հաջորդ քայլի խնդիրն է և հաջորդ այսպես գիտական ուսումնասիրությունների, վերլուծությունների և ներկայացումների խնդիրը։ Կուտինայի հաղճապակու արդյունաբերության ծաղկուն շրջանը տևել է ավելի քան 4 դար։ Բազմաթիվ նմուշներ պահվում են մասնավոր և միջազգային տարբեր հավաքածուներում։ Այս ցուցադրության նպատակն է նպաստել Կուտինայի հայկական հաղճապակու դարավոր ավանդույթի հետազոտմանը և հանրահարչակմանը։ Օսմանյան կայսրությունում եղել է ապակեգործության երկու կենտրոն՝ Իզնիկ քաղաքի դպրոցը և Կուտինայի դպրոցը։ Իզնիկի վարպետները և արհեստավորները պատվերներ էին ստանում Օսմանյան սուլթաններից։ Արվեստի նրանց դպրոցը ավելի պալատական էր, շատ ավելի ոճավորված նախշերով, բազմագույն, իսկ Կուտինայի հաղճապակին աչքի էր ընկնում ժողովրդականությամբ, համարվում էր միջին խավի դպրոց։ Կուտինայի հաղճապակու նկարազարդումները շատ ավելի պարզ են, սպասքը, կենցաղային իրերը, կենսունակ կերպարներով զարդարված։ Ներկայացնում ենք Կուտինայի հայկական հաղճապակու արվեստը արվեստանոցների և արհեստավորների միջոցով, զարդանախշերի միջոցով, պատվերների և վաճառականության ամբողջ պատմությամբ, և նաև ներկայացնում ենք ցուցադրության ավարտին Բալյան և Գարագաշյան ընտանիքները, ովքեր 1919 թվականից սկսյալ Երուսաղեմ են տեղափոխվել և այդ ավանդույթը շարունակել են Երուսաղեմում։ Այս ցուցահանդեսի շրջանակում Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության աջակցությամբ մեկնարկեց նաև Կուտինայի հայկական խեցեգործության դասընթաց ծրագիրը, որին կմասնակցեն Փյունիկ հաշմանդամների հասարակական կազմակերպության անդամները։ Վարպետած դասի ընթացքում խեցեգործ վարպետները մասնակիցներին կներկայացնեն Կուտինայի հայկական հաղճապակու արվեստի պատմությունը և Հայաստանի պատմության թանգարանի Կուտինայի ցուցանմուշների իրենց պատրաստած կրկնօրինակների հիման վրա դրանց պատրաստման հիմնական սկզբունքներն ու տեխնիկական հնարքները։ Խեցեգործության 60-յա դասընթացները կանցկացվեն Կոմիտասի թանգարան ինստիտուտում, այնուհետ Փյունիկ հաշմանդամների հասարակական կազմակերպության կենտրոնում։ Փարիզի լուրջ թանգարանում բազմաթիվ սալիկներ կան, Լոնդոնի Վիկտորիա և Ալբերտ թանգարանում 70-ից ավել նմուշ է պահպանված, իսկ երկու ամենից 5 թվագրված նմուշները Լոնդոնի Բրիտանական թանգարանում են պահպանված, երկու ծիսական սափոր և կուժ են, միագույն, կապույտ գույն են, 1510 թվականի և 1529 թվականի նմուշներ են։ Ցուցադրության զուգահեռ հրատարակվել է 108 էջանոց ծավալուն պատկերագիրք նվիրված Կուտինայի հայկական հաղճապակու անցած ճանապարհին և տարածվածությանը։ Գիրքալբոմը բաղկացած է 3 մասից։ Առաջին մասը ընդարձակ, բայց ոչ ամբողջական հոդվածաշար է 1920-ական թվականներից մինչև այսօր հրատարակված հոդվածների համադրությամբ, այնուհետև ցուցանմուշների լուսանկարներն են։ Իսկ պատկերագրքի վերջում հեղինակներն անդրադառնում են Երուսաղեմում ապրող և ստեղծագործող Բալյան և Կարագաշյան ընտանիքների պատմությանը, որոնք մինչ օրս զբաղվում են հաղճապակեգործությամբ և պահպանում տարածում Կուտինայի հայկական հաղճապակեգործության ավանդույթները։ Ցուցադրությունը Կոմիտաս թանգարան ինստիտուտում բաց կլինի մինչև դեկտեմբերի 20-ը։ Լիաննա Չիչակյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։